թիվ 35 կոտորակ 23 ընտրատեղամասում նախքան ընտրատեղամասի դռների բացվելը քաղաքացիները արդեն իսկ սպասում էին դռների մոտ։ Ստանիսլավ Պապը առաջին 27 ընտրողների թվում է։ Բարձր տրամադրությամբ եկել է պարտքը կատարելու, ասում է, ոչ մի ընտրություն բաց չի թողել իր կյանքում։ Տրամադրություն սենալավ ֆիզիկապես առողջ դիմ քիմ գյումը պեհիմ։ Հատայա կարևոր։ Այո, դա մեկ զեմա։ Քիչ է մնացած, մի 100 մետր է մնում, եթե լապատկում եմ, գործերս լավ է։ Այդ տղերացել, կհաղթը հաջողություն էլի, մարգապանի հետ է մտածին է։ Քվեարկության մեկնարկից րոպեներ անց Նարեկ Բաբյանի վստահված անձն արդեն երկու խախտում էր արձանագրել։ Քվեարկությունները դեպի պատուհանն են դրված, այն դեպքում, երբ որ ընտրական օրենսգիրք իրք ասում է, որ ընտրողաթիկունքով դեպի պատը պետք է լինի, կապ չունի, որ երկրորդ հարկա, երկրորդը սեյֆի ինքնասոսին ծվող թղթիկը 2 սանտիմետր ծայրից այսպես փոկված էր։ Դեռ հելևոր էսքանը։ Ժապավենը մի քիչ փոկված էր, դա մեր խնդիրը չի, որովհետև այդ ինքնասոսնձվող այդ կպչուն ժապավենը մի քիչ անդադ փոկվում է։ Ինքը էլի մեր մոտ տեսա, որ նորից ամրացինք, նորից փոկվեց, դա տենց ինձ թվում է խնդիր չի, մի փոքր հատված էր 2 սանտիմետր, ինձ թվում է դա տենց խնդիր չի։ Իսկ դեպի պատուհանը դրված միշտ սենց է եղել։